Պարոնցներ, երկու հարց ուղակի։ Ազգ պատգամավորներին ինչու թույլ չեն տրվել։ Ես տեսա ձեր մեկնաբանությունը։ Դեմիրճյան մուտքով ինչու թույլ չի տրվել ընդդիմադիր պատգամավորներին մտնել տալի։ Հարգելի պարոն Մակարյան, բոլորին թույլ չի տրվել եւ բոլոր սահմանափակումները գործել են բոլորի համար։ Թուրը բռնում է տեղի ունեցել եւ թուրը բռնում է տեղի ունեցել, որովհետեւ չեն լսում մարդիկ իրար, նաեւ իմ մեղավորությունը կա այդտեղ, որ այդ թոուբոյի մեջ, երբ որ բոլորը տեղից բղավում են, ես փորձում եմ բոլորին արձագանքեմ, լսի։ Բոլորի համար մուտքը Դեբանի Բաղրամյանի կողմից բաց ա եղել եւ բաց ա, բայց հաշվի առնելով, որ այնտեղ ցուցարարներ կան, հաշվի առնելով, որ ոստիկանական ուժեր կան, աննպատակահարմար եւ տեխնիկապես անհնար է ապահովել բոլոր պատգամավորների մուտք ու ելքը այդ մի բանից, անցակետից, բայց Բաղրամյանից բոլորը մուտք ու ելք են ունեցել, այդ մուտք ու ելքով եկել են նիստերի, այդ մուտք ու ելքով դուրս են եկել, ասի Սերյան Օհանյանի համար, հատուկ իր համար նույնիսկ բացառությունը արվել եւ իրեն թույլ է տրվել, որ ինքը Դեմիրճյանից մուտք ուզի։ ԿՊԱԿ-ները Գեղամանուկյանը թուղթ հրապարակեց, որտեղ միայն ԿՊԱԿ-ների անունները կար թուղթ։ Այո, որովհետև ԿՊԱԿ-ները հիմա միտինգ չեն անում բանում անչա։ Բաղրամյան, Դեմիրճյան, Խաչմերուկ ու այլն։ Մադրիդնից կապունի հիմա վերջը բոլորը հավասար իրավունքներով պատգամավոր են մտնել ունելու առը։ Հավասար ուզում են մտնել, թող Բաղրամյանից մտնեն, Բաղրամյանի վրա գտնվում ազգային ժողովի շենքը։ ԿՊԱԿ-ներն է Բաղրամյանից մտնել։ ԿՊԱԿ-ները միտինգ չեն անում, Մակարյան ջան։ Տարբերությունը զգում ես։ Հա, ես էլ տարբերությունը զգում եմ, բայց ելու մտի առումով ինչ իրանք ինչ խնդիր պետք է առաջացնի։ Հեսա կպատասխանեմ, պատիվ ունեմ եւ Հայաստան Դաշինքի խմբակցության ներկայացուցիչների մեջ տարբերություն տեսնում ես, որոնք հրում են եւ հարցակվում են ոստիկաններին եւ ԿՊԱԿ-ական պատգամավորներին։ Ակնհայտ է, չէ՞, որ իրանք դա օգտագործելու են, ինչպես օգտագործեցին օրինակ դրա նախորդող գիշերը, երբ որ եկել էին Դեմիրճյանի կողմից, ասում էին գիշերը ժամը 2-ին, ես ուզում եմ գնամ մտնեմ գործի տեղը, երբ որ իրանց ռոստիկանությունը առաջարկեց ասած ժողովրդին, ասեք մի քիչ չէդ գնամ, ես բնականա ձեզ բնականա ներս կտամ։ Հատուկ կարվել աշխատակազմի կողմից, հատուկ է այդ որոշումը կայացվել այդ տարբերակված ԿՊԱԿ-ներին թույլ տրվել, մյուսներին ոչ։ Այո, իհարկե հատուկ կարվել, բայց հանգարցակի չի եղել։ Մի բան է, երեք միջադեպ տեղի ունեցավ խորհրդարանի ներսում, Սերյան Օհանյանին խմբակցության ղեկավար քաշքշեցին, Կոնջորյան Հայկը հարվածեց, Կարեն Սարուխանյանը հետևից հարվածեց, քաշքշեց, ամեն դեպքում բռնության գործադրման ակնհայտ կադրեր կան, իմ կադրերը կարող եմ հիմա ցույց տալ, վստահ եմ տեսել եք։ Ո՞նց է գնահատում։ Օրինակ Կոնջորյան Հայկը կարող է երբևէ հարվածել կամ քաշքշել Սերյան Օհանյանին, երբ որ նա պաշտպանության նախարար էր։ Կարող է երբևէ արտահայտությունները տեղին չի։ Սերյան Օհանյանը կարող է երբևէ իրան նման ձևով պարեր, ենթադրենք հանրապետական խմբակցության ղեկավարի նկատմամբ կամ հանրապետական խմբակցության պատգամավորների նկատմամբ։ Չէր կարող, չէ՞։ Նույնիսկ որտեւ նույն թիմից են, դժվար։ Ոնց։ Թեկուս այդ ժամանակահատվածում որևիցե մեկը ընդդիմադիր պատգամավորներից կարող էր իրեն նույն բաները թույլ տալ, ինչ որ հիմա իրենք իրենց թույլ են տալի։ Սերական կանայք, սերական բնույթի հայուհանքներ են հնչեցնում ազգային ժողովի դահլիճում, դուք դրա մասին կանայք այդպես են, այդպես այնպես եք մեկուսացրել, չեն գլեսում ձայները, հետո լանջատում եք։ Ասեմ իմանաս, հրաշալի բարամթերքի Տիրեգյանը վերջին այն ամենավերջին փողոցային բարապաշարը օգտագործող քինա պարզվում։ Մենք ձեր թիմակիցների կողմից ենք այդ բոլոր բարամթերքի իր ամբողջ պերճանքով ու դժվարությամբ լսել դրա համադրությունը, այսինքն ինչ քանակությամբ մարդ կա այս կողմը, ինչ քանակությամբ մարդ կա այս կողմը, ու դու պատկերացնում ես, որ ենթադրենք այս կողմում գտնվող մարդկանց կողմից որոշում կայացվի նման վարվելակերպ, ո՞րց է գրվում, ինչ տեղի կունենա։ Պատկերացնում ես, տեսնում հուսով եմ, որ որոշում չի կայացում, օրինակ ձեր կողմից կամ համազանի որոշ ժամանակահատված ինձ հանգիստ թողնես։ Ինձ բացառիկ հլավություն է կանում ինձ։ Այո, շատ։ Ես տարբեր դրվագներով տեսել եմ, որ հուս ունեմ կգնահատես։ Ահա դուք այսօր Սերյան Օհանյանին արված լավությունն էլ հիշեցրիք, ասացիք, հուսով եմ երեսով տալու իմաստով չի, բայց ամեն դեպքում այո, իհարկե, որ Սերյան Օհանյանը իրեն թույլ է տալիս անհարգալից վերաբերմունք դրսևորել, իմ հետ արայով խոսել, դույով խոսել եւ իրեն թույլ տալ բաներ, որը ինքը իրավունք չունի թույլ տալ, եւ օգտվել նրանից, որ ես մշտապես հարգալից եմ իր նկատմամբ եղել եւ առանձնահատուկ վերաբերմունք եմ ունեցել, իհարկե դա ամենաանշնորհակալությունը, ամենավատ բանն է։
Անշնորհակալության մասով իհարկե միանշանակ բոլոր հատկապես գործող իշխանության տարբեր դեմքերի մասով նախկինեց ինչքան շնորհակալ կարող են լինել հիմա անշնորհակալ են համաձայն եմ այդ թվում լրագրողների ընդդիմության բոլորի մասով նախկին իշխանությունը նման խնդիր չունի բոլոր ընկերների նախկին ընկերների կիսը այո ունեմ կիսան քեզնից հարցազրույց ես քո կարծիքն ես արդեն ասում դրա մասին լավ ամբողջ նա գնալ թե կտրտելու եք ինչ որ մասնակցի ամբողջը դուք ո՞նց եք ուզում պարոն Սիմոն հիմա դուք դեմոկրատիա կարող եք ազատ ընտրել դուք ո՞նց եք բացառիկ հնարավորություն եք հիմա ընտրել ես հարցազրույց եմ տալի ոչ մեկին հարցազրույց չեմ տալի քեզ շատ լավ ամեն դեպքում հարցակվեցին ձեր թիմակիցները ես ուզում եի ասել ես հուսով եմ որ ԱԺ նախագահի ղեկավարության կողմից ցույցում չի եղել մի քանի օքե միշտ իրենց այդպես պահում մենք ժողովրդավար կառույց ենք մեր իրար ցույցում դրա համար դեմոկրատաբար ձեր թիմակիցներից որոշները ընտրում են հարցակվել մյուսները չէ հարց եմ տալիս ինչու են հենց Կոնջորյան Հայկը Արթուր Հովանիսյանը հարցակում մյուսները ոչ